Հաղորդություն Աստծո ժողովրդին, շնորհակալ ենք Տիրոջից։ Իհարկե արգելքներ շատ կան, բայց Տիրոջ գործը շարունակվում է։ Հարավոր լիտերը, եղբայրներ, քույրեր, ծառայում ենք ավետարանին։ Մեկ ամեն Տիրոջն ենք ապավինը։ Տերը իր հրաշքը ցույց է տալու ժողովուրդ ջան։ Հայաստանը, Ղարաբաղը Տիրոջն է, Արցախը Տիրոջն է, սիրելիներ։ Ինչև հիմա որ Տերը պահել է, ինքը կպահի։ Մենք աղոթում ենք, որ այս ամենը լինի արդնության համար, ժողովուրդը արթնանան, թե Հայաստան, թե Արցախ և Տիրոջ անունը կանչեն։ Սիրելներ, թե ժամանակների համեմատ և թե վիճակների համեմատ, ես պետք է Սուրբ Գրքից կարդամ, և ես խոսքի հիման վրա պետք է աղոթ կանենք։ Գործ կարակելոց 23-րդ գլուխ, մեզ շատ հայտնի համարը, 32 խոսքը։ Եվ հիմա եղբայրներ, կհանձնեմ ձեզ Աստծո վանո շնորհած խոսքին, որ կարող է շինելու և բոլոր սրբվածներն է ձեզի ժառանգություն տալու։ Ժամանակն է, թե ժամանակների համեմատ, թե վիճակների համեմատ, մի տեղ կա փախնելու, մի տեղ կա հանձնվելու, մի տեղ կա թաքնվելու, և դա Աստծո խոսքն է, Տիրոջ խոստումների մեջ։ Այս խոսքի համեմատ մեր սրտերը բերենք Տիրոջ առաջ, եղբայրներ, քույրեր, և խնդրենք Տիրոջ առաջնորդությունը, ուրեշ որ ծանրություններ կամ մաքրվի Հիսուսի անունով, և արմատից խլվի անդունդը գնա, որովհետև եթե կան արգելքներ, մենք հավատում ենք, որ Տիրոջ հոգին ներկա է, և որտեղ Տիրոջ հոգին, ընդեղ ազատություն։ Կանք աղոթքով Տիրոջ առաջ, մեր ամբողջ միտքը, սիրտը, էությունը տրամադրենք Տիրոջը, հանձնենք Տիրոջը, բոլոր փակ դռները մեր հոգու աշխարհի տակ բացվեն Տիրոջ առաջ։ Ինչ փակ դռներ կա, որ դա քո գաղտնիքն է, ոչ ոք չգիտի, միայն դու գիտես, բայց հիշի, որ Տերը սրտեր քննող է, ամեն բան հայտնի է Տիրոջը։ Բերենք Տիրոջ ոտքերի առաջ, Տերը ձեզ շատ օրհնի։ Ես նորից ուզում եմ կարդամ այդ համարը, Գործ կարագելոց 23-րդ գլուխ, սա թե մեր վիճակների համեմատ է, և թե ժամանակների համեմատ է, այս օրերի հետ կապված, 23-րդ գլուխ 32 խոսքը։ Եվ հիմա եղբայրներ, կհանձնեմ ձեզ Աստծոյ վանո շնորհած խոսքին, որ կարող է շինելու և բոլոր սրբվածներն է ձեզի ժառանգություն տալու։ Սիրելիներ, սովորենք բոլոր վիճակների մեջ հանձնվել Աստծո խոսքին։ Ամեն մեկս ինչ-որ ճանապարհ ենք անցնում, ինչ-որ դժվարություններ ենք անցնում, թե հոգևոր, թե ֆիզիկական, թե անձնական, թե ընտանիքի հետ կապված, երեխաների հետ կապված, հայ ժողովրդի հետ կապված, անցնում ենք։ Ես էլ եմ անցնում, ես էլ մարդ եմ, սիրելիներ, անցնում ենք փորձություններով, դժվարություններով, բայց մեր կողմը որն է, մեր քայլը որն է այդ պատերազմի մեջ, հանձնվել ոչ թե վիճակներին, ոչ թե զգացմունքներին, մտքերին, երևույթներին, ապա հանձնվել Տիրոջ խոսքին, խոստումներին, շնորհած խոսքին, որը կարող է, այս է կատարվում, որ կարող է շինելու և բոլոր սրբվածներն է ձեզի ժառանգություն տալու։ Ահա սիրելիներ, Փառք Հիսուսին, մենք տեսնում ենք, թե մարգարեները հին ուխտի, թե առաքյալների ժամանակ, առաքյալները առաջի դարի եկեղեցին, սա Պողոս առաքյալն է գրում, որևէ եղբոր չի հանձնել եկեղեցին, հանձնել է Աստծո խոսքին, եղբայրները ծառայողները, եղբայրները նույնպես Աստծո խոսքին հանձնված մարդիկ են, սիրելիներ, ճանաչենք այս ճշմարտությունը, սա ավետարանային ճշմարտություն է, և մեր կյանքին շատ կարևոր պետք է գալիս, անամատ այս չար օրերի մեջ, սովորել, ապրել Աստծո խոսքով, ինչպես Տեր Հիսուսը փորձության ժամանակ, երբ որ Սատանայից փորձվում էր 40 օր, և Սատանան տարբեր առաջարկներ արեց, և Տերը հայտարարեց, մարդ ոչ թե միայն հացով կապրի, ապա Աստծո բերանից ելած ամեն մի խոսքով, սրան է Տերը մեզի տանում։
աղոթեք եւ այս խոսքերի վրա պարապեք կարդալով եւ աղոթքով, որ բացվի մեր աչքերը, որպեսզի տեսնենք Աստու խոսքը, ոչ թե միայն երևույթը, հավատքը չերևացած բաների ապացույցն է, եւ վարժվել, մեր անձերը վարժեցնել հանձնվելու Աստու շնորհած խոսքին։ Նա շնորհում է, առև թուր չի անում, նա շնորհում է։ Աստու խոսքը դա խոստումներն է, Տիրոջ սերն է, եւ Աստու խոսքը շինում է, առև թուր չի անում, սիրելներ։ Փառ Տիրոջը, կարդում եմ Սաղմոսներից 37-րդ Սաղմոս 3-ից մինչև 5 խոսքը։ Սաղմոս 37 3-ից մինչև 5, այսինքն Աստու խոսքի հանձնված մարդկանց վիճակը ինչպես է լինելու, Աստու խոսքը ինչ է ցույց տալիս ժողովուրդը։ Տիրոջը հուսա ու բարություն է։ Ինչ վիճակի մեջ ենք, ես ինչ վիճակի մեջ եմ, դուք ինչ վիճակի մեջ եք։ Հույսը Տիրոջ վրա, Տիրոջը հուսա նշանակում է հույսը դնել Աստու խոստումների վրա։ Ես վերջերում շատ ենք այս մասին խոսացել։ Ինչ հուսով ես ապրում, ինչ հավատքով ես ապրում, ինչ սիրով ես ապրում, ում սիրով ես ապրում, որ չլինի արտաքին աստվածապաշտություն, ապա լինի հոգով և ճշմարտությունով աստվածապաշտություն։ Դուք հիշում եք այդ օրինակները, որ այն հարուստ մարդը մի ուրիշ ավետարան մեջ հարուստ պատանին, որը եղբայրներ կուրեր, մանկությունից ի վեր պահել էր պատվիրաները, այսինքն տասնաբանյա օրենքը, չէր գողացել, չէր շնացել, սուրբ վկայություն չէր արել, բայց ինչ հույսով էր ապրում, իր հույսը իր հարստությունն էր, իր հույսը իր արդարությունն էր, եւ երկնքի դռները փակ էր։ Հիսուս ասեց իմ հետևից արի, այսինքն հույսը Տիրոջ վրա, հույսը Տիրոջ վրա, Տիրում վրա ես դրել, այդ փուչ հարստության վրա, այսինքն այդ մարդը մանկությունից կրոնավոր էր, սա կրոնավոր վիճակն է, բայց ինչ հավատքով է ապրում, ինչ հույսով, իր փառքի, իր արդարության և իր կուտակած հարստության հույսով է ապրում։ Հիմա փարիսեցին ու մաքսավորը տաճարում ինչ էր աղոթում փարիսեցին, հույսը, նրա հույսը, Տեր, ես ես մեղավորի պես շնացող չեմ, գողացող չեմ, ապա աղոթում եմ, շաբաթ երկուական ծով եմ պահում, տասանորդ եմ տալիս, հույսը, հույսը սիրելներ, առև տուր է անում Աստուհի հետ, պետք է դրանք անել, բայց ոչ թե դա օգտագործել առևտրի միջոց, այլ մենք ապավինում ենք Տիրոջ խոստումներին, Տերը իր խոստումներն է հաստատում, իսկ դա մեզ համար սնունդ է հոգևոր, երբ որ մենք ապավինում ենք Աստու խոսքին, թող հույսի բժշկություն լինի, միշտ խնդրել ենք մարմնի բժշկություն, Հիսուսի անունով քեզ ասում եմ, թող քո հույսը բժշկվի, քո հավատքը թող բժշկվի, և քո սերը թող բժշկվի, որ քո հույսը, հավատքը և սերը լինի Աստու խոսքը, Հիսուսը։ Եվ իմը նույնպես, եւ բոլոր մասնակիցներին, Հիսուս Քրիստոսի անունով, մենք ընդունում ենք Տիրոջ ձեռքերից այս հայտությունները։ Փառ Տիրոջը, ուրեմն 3-ից 5-ը, Տիրոջը հուսա ու բարություն է, այսինքն շարունակի քո աստվածապաշտությունը, երկրի վրա բնակե ու ճշմարտության մեջ արածվե, ճշմարտությունը թող լինի քո կերակուրը, գնա այնտեղ արածի, ալելույա, ճշմարտության մեջ արածվե, այսինքն ամեն օր մեր կերակուրը թող լինի ճշմարտությունը, որ է Աստու խոսքը, ավետարանը։ Մենք մեր ճշտերն ունենք, ամեն մարդ իր ճիշտը ունի, բայց դա ճիշտ է, բայց ճշմարտություն չէ, մեր բոլոր ճշտերը, մեր կամքը, մեր հոգինը շունչը դնում ենք ճշմարտության ոտքերի տակ, այո և ամեն ասեք սիրելներ, փառք Հիսուսին, երբ որ մեկին հրավիրում ես քո տունը
Կերակուրի խնջույքի, ասում ես բարեկամ, այսպիսի կերակուր եմ պատրաստել, խաշեմ դրե, տոլմա է, խորոված է և այլն։ Հրավիրում եմ, որ իրար հետ վայելենք։ Հիմա մեր կերակուրի անունը ինչ է, Հիսուսը մեզի ընթրիքի է հրավիրել։ Դուրը բացեք, ես ներս կմտնեմ և ձեզ հետ ընթրիք անեմ։ Մեր ընթրիքի անունը, մեր ճաշատեսակի անունն է ճշմարտություն։ Ճշմարտություն ուտել նշանակում է Հիսուսին ուտել, նշանակում է երկնքից իջած հացը ուտել, նրա մարմինը ուտել և արյունը խմել, հիշատակությունն է սա, սիրելիներ։ Փառք Հիսուսին, շարունակում եմ, ու տիրոշմով ուրախացիր, երբ որ քո կերակուրը ճշմարտությունն է, դու տիրոշմով սկսում ես ուրախանալ, և անիկա կուտաքեզի քո սրտիդ խնդրվածքները, այսինքն դու հոգևորը ճաշակի սրտիդ խնդրվածքները տերը կտա, տեսնում եք, գաղտնիքը, ճանապարը, բայց մենք որ առաջ սրտի խնդրվածքներն ենք ուզում, մեր կերակուրը դառնում է պրոբլեմի լուծումը։ Եթե պրոբլեմը լուծվեց, հաջորդ քայլին մի ուրիշ պրոբլեմ է առաջանում, քանի ես մարմնի մեջ ենք, պրոբլեմները չի վերջանում։ Ուրեմն մեր կերակուրը թող չլինի պրոբլեմի լուծումը, թող լինի ճշմարտությունը, ճշմարտության հայտնությունը։ Եթե որ դու պարապում ես աղոթքի Աստծո խոսքի, այդ համարները, որ դու գրում ես եւ ներքին սենյակում աղոթքով պարապում ես, Սուրբ Հոգին ձեզ ճշմարտությունը ճանաչեցնել է տալիս, եւ այդ ժամանակ դուք ճաշակում եք, արածվում եք ճշմարտության մեջ։ Գերազանց հաճելի է ճշմարտություն ուտելը։ Մարդիկ, մարդկանց կերակուրը սրտությունն է, սրտության հաց առակած գրքում կա, սիրելիներ։ Մեր կերակուրը սրտության հացը չի, մեր կերակուրը ճշմարտության հացն է։ Փառք Հիսուսին, որի Աստծո խոսքը, 5-րդ խոսքը, տիրոջը հանձնեք ու ճամփատ, և անոր հուսա, և անիկա պիտի հաստատե։ Ահա ճանապարը, ահա ավետարանը, սիրելներ, ես էլ եմ այս ճանապարի վրա, մենք մարդ ենք, տարբեր վիճակներով, փորձություններով անցնում ենք, եղբաներ, քույրեր։ Նույն Սաղմոսի 7 և 9 համարներն եմ, 7-ից 9 համարներն եմ կարդում, կարդում եմ 7 համարից, տերոջը համբերե, ու անոր սպասե, ինչ ես ուզում, համբերի տիրոջը, և անոր սպասե, և մի նեղանար իր ճամփան հաջողությամբ կացողին համար, համբարիչների համար մի նեղվի, ու խափեություն ընող մարդոց համար։ Ասենք, այսօր նայում են, չէ, շատեր, ասում են, եղբայր ջան, անհավատը ինձնից լավ ապրում, նայում ես, ոնց որ հոգս էլ չունի, ես գիշեր ցերեկ ես կան աղոթում եմ, իմ պրոբլեմները չի վերջանում, նայում ենք ամբարիչներին, իրանց համար ուրախ քայլում են, խոսում են, ծիծաղում են, և Սուրբ Գիրքը մեզ խրատում է, մի նեղանար ճամփան հաջողությամբ կացողին համար, մի նեղվի, տիրոջը մի բողոքի, մի տրտնջա, ու խաղաղություն անող մարդուն համար, դադարե բարկություն է, ու սրտողիլը վերջր է, մի նեղանար, որ չարություն ունես, որ դու շատ այդ նեղության մեջ հարատևես, մի օր էլ այդ չարություն կանես, մեղքին կեթաս, տիրոջից կհեռանաս, եղբայրներ, քույրեր, ահա տիրոջ խոսքը մեզի հորդորում է, ճանաչենք ճշմարտությունը, հորդորում եմ, պարապեք աղոթքով, Աստծո խոսքով ներքին սենյակի մեջ, այս համարները գրեք ձեզ մոտ, գրեք, կարդում եմ Աստծո խոսքից, Համբակու մարգարեություն, գրեք, մարգարեություն Համբակումա, երկրորդ գլուխ, երրորդ խոսք, մարգարեություն Համբակումա, երկրորդ գլուխ, երրորդ խոսք, շատ հետաքրքիր խոսում ա, ուշադի լսեք, քանզի տեսիլքը տակավին որոշված ժամանակին համար է,
Այսինքն այդ տիրոջ խոսքը, տիրոջ խոստումունքը, տեսիլքը, որ բացվել է որոշված ժամանակի համար է։ Եվ տեսեք ինչ ասում Աստուծո խոսքը. Հանզի տեսիլքը տակավին որոշված ժամանակին համար է, բայց վաղճանին կարտորա։ Այսինքն այդ հայտությունը արտորում է, շտապում է գնալ հասնել իր վաղճանին։ Սուտ պիտի չել է, տեսնում եք, սպասի տիրոջը, սուտ չի լինելու։ Քանզի անշուրտ պիտի գա, ետ պիտի չմնա։ Եվ չորրորդ խոսքը, ահապարտ մարդուն հոգին իր ներսիդին ուղիղ չէ, բայց արդարը իր հավատքովը պիտի ապրի։ Չկան պարզ Աստծո խոսքը, ժողովուրդ ջան, ես էլ եմ այս խոսքերին ապավինը, անցնում եմ տարբեր փորձությունների միջով, ապավինել եմ Աստծո խոսքին, պիտի կատարվի, սուտ չի Աստծո խոսքը, համբերի, տիրոջը սպասե։ Սիրելներ, հպարտ մարդը նեղվում է, բողոքում է, տրտնջում է, մերժեք այդ հպարտությունը, բայց արդարը նաև, որը ապավինել է տիրոջը, որի ընտրությունը Տերն է, որի ընտրությունը Աստծո խոսքն է, ահա արդարը, բայց արդարը իր հավատքովը պիտի ապրի։ Այսինքն արդարը հանձնվում է Աստծո խոսքին, սա համարվում է քեզ արդարություն։ Ձեզ հանձնում եմ Աստծո շնորհած խոսքին, սա համարվում է արդարություն, որ դու կարծես աղոտքի պատասխանը չկա, բժշկությունը դեռ չկա, պրոբլեմը դեռ չի լուծվել, երկինքը լուռ է, այդքան աղոթում ես, խնդրում ես, ծոմով, աղոտքով, ողբով, երկինքը չի պատասխանում, բայց դու հավատքով ես ապրում։ Այսինքն ապավինել ես տիրոջ խոսքին և ասում ես, Տեր, խելքս չի ասնում քո գործերից, բայց անունդ փառավորվի, քո խոստումներին այո և ամեն։ Դա հենց նշանակում է հակառակեցեք սատանային, և երբ որ դու այդ հավատքը պահում ես, հակառակվում ես դրանով սատանային, և սատանան ուշտ է շուտ փախչելու է քեզանից։ Ուրեմն տեսեք, ստեղ մի միտք կա, քանզի տեսիլքը, հենց երրորդ խոսքի սկիզբն է, քանզի տեսիլքը տակավին որոշված ժամանակի համար է, բայց վաղճանին կարտորա, սուտ պիտի չել է։ Այսինքն տիրոջ խոստումները, տիրոջ խոսքը կամ ինչ-որ հայտնություն ունես, որոշված ժամանակ կա, ժամանակը մենք չենք որոշում այդ հայտնության։ Բժշկությունները կատարվել են 2000 տարի առաջ, նոր չպետք կատարվի։ Ովքեր որ պրոբլեմներ ունեն հիվանդության, ես էլ ձեզ հետ միասին հայտարարում ենք, հրճակում ենք, դավանում ենք, 2000 տարի առաջ իմ ցավերն ու հիվանդությունները տիրոջ վրա են վերցված, Տերը վերցրել է իր վրա, դավանեք սիրելներ, իմ վրա չի, Տեր Հիսուս քո վրա է, հալելույա։ Հիմա կարող եմ մեկն ասի, բա ուրա, ես զգում եմ այդ ցավերը, մենք զգացմունքներով չենք առաջնորդվում, ես էլ եմ այդ ընթացքի մեջ, ապավինում ենք տիրոջ խոստումներին, ժամանակը այդ հայտնության որոշում է Տերը։ Եվ ես օրինակով ասեմ, որ ավելի պարզ լինի, եղբայրներ, քույրեր, ուրեմն մի եղբայր իր աղջիկը այդպես մարմնի վրա խոցեր է ունենում, երիտասարդ աղջիկ է, վերջը բժշկություն, դեղորյակներ, ամեն ինչ, ու բժշկություն չկա, բժիշկներն էլ չեն հասկանում։ Եվ մի օր տիրոջ հայտնությունն է գալ իրան, ինքը գիշեր ու ցերեկ հայրը ոնց կաղոթի աղջկա համար, աղոթում է, տիրոջ երեսն է փնտրում, և մի օր տիրոջ հայտնությունն ալում, դու բավականա, խնդրես, միտքն եմ ասում ես մոտավոր, դավանի, հրճակի, են ինչ-որ խաչի վրա կատարվել է,
Եվ ես եղբոր միտքը բացվում է, ամեն օր աղջկան տենալուց ասում է, աղջիկ ջան, դու բժշկված ես Քրիստոսի վերքերով, այդ վերքերին մի նայ, այդ խոցերին, դու բժշկված ես, եվ այդ թե ինչքան ժամանակ է դա հրճակում, դավանում, բայց մինչև այդ տարիներ ինքը աղոթել է, կարծես արդյունք չկա, եւ ինչքան աղջկան տեսնում է, ինքը դավանում է, անգամ աղջիկը այդպես չհասկանալով մտածում ախր ուրա որ ես բժշկված եմ, խոցերը դեռի վրա է, բայց հայրը հավատքը պահում է ամեն օր հրճակելով խաչի վրա կատարվածը, եւ մի գեղեցիկ օր որ աղջիկը մոտենում է իր շկաֆին գարդերոբին իր հանդերձները փոխելու, այդ հին շորերը որ հանում է խոցերը վրան է, նորը վերցնում է հագնելու, տեսնում է խոցերը չկան, որ ճչալով ասում է, հայրիկ, ես բժշկված եմ, հայրիկ, չկան խոցեր, անհետացել է, որոշված ժամանակ, ես հասկանում եմ, որ այդ որոշված ժամանակը Տերը մեր մեջ աճեցնում է հավատքը, մեր մեջ հաստատում է հավատքը Աստծո խոսքի վրա, դրա համար Աստծո խոսքը ասված սպասի տիրոջը, կարտորա տեսիլքը իր որ կատարվի, քույրը պաշտամունքի ժամանակ որ աղոտք են արել, ճանապարհին նոր զգացել էր որ հուրուց կան հետացել է, Փառք Իսուսին, ուրեմն մենք ապավինում ենք տիրոջը, տիրոջ խոսքին եւ հանձնվում ենք տիրոջ շնորհքին, նայում ես քեզ, տեսնում ես որ հիվանդությունը կա, միևնույնն է, տիրոջ խոստումներն են ճիշտ, ճշմարտությունը տիրոջ խոստումներն են, մենք ապավինում ենք տիրոջ խոսքին, ամեն օր դավանեք խաչի վրա կատարվածը եւ ասեք որ Տեր, ընդունում ենք քո անունից Հիսուս Քրիստոսիս անունով, թող հանգչի ամեն մեկի վրա, շատ կարեւոր է դավանելը, հրճակելը տիրոջ կատարածը, սիրելներ խաչի վրա, շատ կարեւոր է, այդ մասին մենք շատ ենք զրուցել, չարին հաղթեցին իրենց վկայության խոսքով, գառնուկի այրունով եւ իրենց կյանքը չստերեցին մինչեւ հիմա, փառավորվի տիրոջ անունը, հրճակեք արյան զորությունը, հրճակենք վերքերի զորությունը Քրիստոսի եւ փառավորենք մորթված գառնուկին, գործ կարակելոց 23-րդ գլուխ 32 խոսքում մենք կարդացինք որ առաքյալը ասեց որ ձեզ հանձնում եմ տիրոջ շնորած խոսքին, որը կարող է մինչև վերջ հասնելու, ուրեմ հորդորում եմ բոլոր վիճակների մեջ, անբուժելի հիվանդությունը, պրոբլեմները ուժերից վեր, ես էլ ձեզ հետ միասին հանձնվում ենք տիրոջ խոստումներին, տիրոջ խոսքին, ահա մեր հավատքը, ահա մեր հույսը, ահա մեր ստերը Հիսուսիս անունով, փառավորվի տիրոջ անունը, մենք կարդացինք Սաղմոսների մեջ 37:3-5 համարները, տիրոջը հանձնեք ճանապարհները եւ նրան հուսա եւ նա կկատարի, ինչ վիճակի մեջ է քո հույսը, մեկ-մեկ ասում ենք վիճակը ինչպես է, բայց ես հիմա հարցնում եմ, ինչպես է քո հույսը, ինչպես է քո հավատքը, երևույթի վրա է, զգացմունքների, մտքերի վրա է, թե տիրոջ սիրո խոստումների վրա է, տիրոջ բարության, օ թող բժշկությունը լա Հիսուսի անունով, տիրոջ խոստ ասում է, համբերի տիրոջը եւ սպասի նրան, նույն Սաղմոսի 37:7-9 խոսքերն է, Համբակում մարգարեն շատ այդպես հստակ գրեց, տիրոջը հանձնեք ո ճանապարհները եւ նրան հուսա եւ նա կկատարի, հույսի բժշկություն, հավատքի բժշկություն, սա հոգևոր բժշկություն է, փառավորեք տիրոջ հետ բժշկություններ, ասեք Տեր, ընդունում ենք, տիրոջ ձեռքերից ընդունում ենք, փառավորվի տիրոջ անունը, Համբակում մարգարեի խոսքը նորից կարդում եմ, 3-րդ եւ 4-րդ խոսքերը, քանզի տեսիլ կտակավին որոշված ժամանակի համար է, ժամեն ու ժամանակները դու չես որոշ, դու մի խնդրում ես Տեր բժշկի, մի քիչ հետո ասում ես բան չի չբժշկվա, Տեր ուրա,
Tu astfel ești chintri, astfel chintrile. Tu chintri, bați jamana că dumi voroși. Tere ce jamana cine hai tu sună talu. Mica scăzi. Parti roce. Hanzi tesir că tacavin voroșva jamana ki hamare. Bați vachcanin cartora. Sud piti celle. Apa vinu men tiroș sirun. Չորրորդ խոսքը. Հպարտ մարդուն հոգին ին ներսիդին ուղիղ չէ. Հպարտ մարդը չի հանձվում. Հպարտ մարդը չի ապավինում. Հպարտ մարդը տրտընջումը բողոքում է. Առևտուր է անում Աստու հետ. Ասում ես այսքան աղոթեցի, այսքան բարի գործեր արեցի. Ուր է պատասխանը? Բայց արդարը իր հավատքովը պիտի ապրի. Հո, սիրելիներ, արդարությունը դա է, որ դու ապավինում ես տիրոջ խոստումներին, տիրոջ սիրուն, տիրոջ բարությանը։ Եվ Տերը ճիշտ ժամանակին իր հայտնությունը տալու է։ Մի ակնթարթ ոչ ուշ, ոչ էլ շուտ, որ իր տեղը ընկնի ամեն ինչ, որ համ հոգևորը կատարվի, համ ֆիզիկականը։ Ես էլ այսօր սպասում եմ տիրոջ գործին։ Դժվարություններ կա կյանքում, տարբեր դժվարություններ են հայտնվել իմ անձնական կյանքում, առողջականի հետ կապված, տարբեր հարցերի հետ կապված, ապավինել ենք տիրոջ խոստումներին, սիրելիներ, ապրում ենք ոչ թե երևույթով, այլ Աստծո խոսքով, մինչև վերջ, ժամեր ու ժամանակները ես չգիտեմ, բայց ես մի բան գիտեմ, որ Աստծո խոսքը այո եւ ամեն է, այդ հավատքով եք ապրում, միշտ հրճակեք, դավանեք տիրոջ խոստումները, նրանք այո եւ ամեն է, սիրելիներ, հակառակեցեք սատանային Աստծո խոսքով, միշտ այդ բոլոր ձեր վրա եղած դժվարություններին, դուք իրավունք ունեք հրամայական աղոթք անելու, Հիսուս Քրիստոսի անունով մերժում եմ քեզ, անդունդը գնա, մի ասա չի հետում, էլի տեղը մնաց, դու հրամանները արձակի, ախ ու վախ մի արա, դու հրաման արա, Հիսուսի անունով, մենք էլ ենք այդպես վարվում, սա է ավետարանը, դու իրավունք ունես, այդ իշխանությունը տրված է այն քրիստոնյաները, ովքեր իրաց ընտրությունը տվել են տիրոջը, նրանք իրավունք ունեն, իշխանություն ունեն, կող կրտելու սատանայի բոլոր զորությունները, փառավորվի տիրոջ անունը։ Հիսուսի 70 աշակերտները դեռ մարմնավոր էին, բայց իշխանություն ունեին դևերի զորության վրա։ Բա որ դու տիրոջն ես ընտրել, դու ունես այդ իրավունքը, ճանաչեք ճշմարտությունը եւ փառավորեք տիրոջը։ Տերը ձեզ շատ օրհնի, թող տիրոջ անունը փառավորվի, ամեն։